Բոլորն են հիշում Նիկոլ Փաշինյանի դստեր, Մարիամ Փաշինյանի արտաքին տեսքը նախքան հորը վարչապետ դառնալը։ Այս կարճ տարիների ընթացքում Մարիամը շատ է փոխվել, շատերն են նշում, որ նա բազմաթիվ փոփոխություններ է դիմել։ Լուսանկարները, որոնք հրապարակվում են Մարիամի Instagram էջում, եւս փաստում են դա։ Բացի դեմքի փոփոխություններին դիմելը, ակնհայտ երևում է, ինչպես է Մարիամը սկալիորեն քաշ գցում։ Նա տարիներ առաջ այլ տեսք ուներ։ Տարիքային են Մարիամի դեմքի հետ կապված փոփոխությունները, թե պլաստիկ միջամտությունների արդյունք, թողնում ենք ձեր դատին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։